Վայ, արև։ Հայկուշ։ Բարև ձեզ։ Բարև։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Լավ, դուք ո՞նց եք։ Լավ։ Էս ինչ եք անում ստեղ։ Պարապ եմ մնացել, ասին գնանք մրգավետում ման գանք մի քիչ։ Պարապ եք։ Դե որ պարապ եք, ուրեմն ձեզ հանձնարարություն կտամ։ Ինչ հանձնարարություն։ Գնացեք Մղչան գյուղը ժողովրդին օգնեք։ Ինչու՞։ Հողագործություն արեք, ինչ որ մի բան, բայց գնացեք օգնեք ժողովրդին։ Լավ առաջադրանք է։ Փորձենք անել։ Դե Սանկ լավ։ անձրևն էլ չի խանգարի։ Չէ, չի խանգարի։ Շնորհակալություն առաջադրանքի համար։ Խնդրեմ։ Գնանք։ Գնանք։ Դե լավ եղի։ Հաջողություն։ Պակա։ Արև, դու ծիրանի ցոգոլ սիրում ես։ Շատ եմ սիրում։ Դե արի ուտենք։ Մեծ սիրով։ Բակ, դու կուտես։ Չէ, ապրես։ Արև, տրակտորի ձայնը լսում ես։ Ոչ միայն լսում եմ, նաև տեսնում եմ։ Արի գնանք, տրակտորը խորացանք անենք, ինչ կասես։ Կարոտել եմ դաշտային աշխատանքները։ Արի, արագ գնանք։ Բայց դուռը փակ է։ Փակ է։ Չես կարա ցանկապատի վրայով անցնես։ Ոնց։ Ստեղ տեղ եմ գտել, արի տեսնեմ կարող ես տեղով անցնել։ Դու անցի։ Կընկնես։ Դու կընկնես։ Ախ, Տես ոնց անցար։ տեսար։ Ես։ Արի էսի քաշի ես կողմ անցնեմ այս տակով։ Բայց ոնց են անցնում։ Վայ, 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 վայ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև, բարև։ Եկել ենք ձեզ օգնենք, բարու ցանք անենք։ Արարատի մարզի տրակտորիստն եք։ Այո, Դե եկել ենք ձեզ օգնենք, ասեք ինչ բայց ինչով օգնեք։ Տրակտոր քշենք, Վար անենք։ վար անենք։ Գելի։ Կլինի։ Հա, ոչ։ Դժվար է, թե հեշտ։ Չէ, կսովորացնեմ։ Սովորացնեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես Մերին եմ, ինքը Արևիկն է, դուք։ Ուրախ եք, Վանո եմ անունս։ Պարոն Վանո, ինչ եք անում։ Մաքրություն եմ ուզում անեմ, այս խոտը տեղափոխենք, մաքրենք տարածքը։ Եկեք ձեզ օգնենք։ Խնդրեմ։ Միանանք բարեկարգման աշխատանքներին։ Եկեք ես գնամ, դուք արեք, չէ՞։ Չէ, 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 իր հետ օգնեք ինձ։ Հա, ընկերուհի գործը Հարսանիք է։ համաձայն է։ Այս խոտերը հավաքում եք, հետո թափում եք։ Հա, հեսա տանեք այնտեղ հեսա։ Անասունները չեն ուտում։ Չէ, էսի բանը, այս դառը խոտ է Հա, ինքը։ դառնա չեն սիրում։ Չկա, վնաս ավելի շատ է, այս վիճակը։ Տանում եմ սա թափեմ գամ։ Անպայման, հենը, Ուր եմ թափում։ Այն ծառի տակ։ Չէ, կոլոնի մոտ։ Բայց ամենայն դեպս տարածքը գեղացրինք, հետո Հա։ որ ինչ եք անել։ Վառելու է։ Հա։ Այս տարածքը վառելու ենք, մաքրելու ենք, որ այս բույսը չմնա։ Նեխի հետո վնաս կա։ Վառել է, մոխին էլ կարանք օգտագործենք հայաթի մեջ։ Պարոն Վանո, Լսում եմ։ գիտեք ինչ է նշանակում այս մեր արարքը։ Մաքրություն։ Չէ, Ինչ։ որ մեր Հոգատարություն։ հայրենակիցները մեկը մյուսին ձեռք մեկնեն։ Հա։ Խրախուսում ենք իրար օգնեք, որ չհոգնեք։ Հա, այս բանով, հա։ Հիմա մենք ձեզ օգնեցինք, դուք չեք հոգնել, չէ՞։ Չէ, բայց որ ձեզ հոգնեմ ես, ես որ Մենք էլ չենք հոգնել։ տրամադրությունը սա բարձրանում։ Հա, լավ է եկաք երեխեք, ես մի բաժակ էլ կոֆեն մի հատ էլ կտա։ Այնտեղ ծառ ունենք տեղափոխելու, Հա։ Տնկելու։ տնկելու, հա։ Տեղափոխենք, որ տնկենք։ Քշի, քշի, քշի տնամ կարում ես քշես։ Գյուղի աղջիկ ես, քշի տնամ կարում ես։ Տես, սենց եք թափում։ Սենց շուրջ տուր էլի, չես կարում։ Ուզում եմ պրոֆեսիոնալ անեմ։ Այսենց բրդի։ Արև նստի մեջը քեզ քշեմ։ Չես կարա, ծանր եմ։ Կարամ դու նստի։ Ասում եմ ծանր եմ, չես կարա։ Դու նստի։ Կարաս ինձ քշես։ Հա, թեթև ես։ 50 կիլո կաս։ Չէ, Քանի կիլո ես։ 42։ 2, 3։ Ո՞նց նստեմ մեջ արև։ Դեպի քեզ թե հակառակը։ Պպզի անձրև ա գալի, շուտ արա։ Պպզեմ անձրև ա գալի, սպասի։ Այսենց։ Այտենց, բռնվի։ Քշի, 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 քշի։ Եթե ուզում եք օգտվել այս հարմար տաքսից, ապա դիմեք ինձ։ Արև տաքսի։ Արև, ուզում եմ ձեռքերս բաց թողնեմ։ Բաց թող։ Բերիր թափիր, չեմ հասկանում։ Դե մնա չորացի, որ բառեմ։ Պարոն Վանե, լսել եք, որ ասում են հայ տղամարդը պետք է ծառ տնկի։ Տուն սարքի, երեխա մեծացնի։ Հա։ Բայց սպասեք, մենք անենք, էլի։ Մերի վերջ։ Փորեմ, դուք տնկեք։ Չէ, մերին թող փորի։ Կարա։ Փորձեք նայեք։ Արևը ինչ ասես գլխից բերում է, պարոն Վանե։ Սա թող մնա էլի, մենակ փոս փորեք։ Հա։ Շենքը թեթև է, թոթո։ Բախից թեթև է։ Բախից թեթև է ինքը։ Ահա, մի քիչ էլ ա։ Բախից։ Հա, բախից թեթև է։ Արև, կանգնի վրան լը։ Բաց ես անեմ։ Ուրեմն։ Մի քիչ են կողմ լցրու։ Հա, լավ է լինի, բայց խորը չէ պետք է Դե փորել։ խորը լինի, մեծ լինի, լեն լինի։ Լայն էլ պետք է լինի։ Հա, լեն էլ պիտի լինի, որ այս արմատը տեղավորվի, որ ջրենք իրան։ Հա, մեծանա։ Հա, այս ցնցուխով կբերեմ ջուր, մի անգամից էլ կջրենք։ Մղչանում էլ տնկեցինք մեր ծառը։ Նա մղչանում ենք։ Ասում եմ, ծառը տնկեցինք, մնաց տուն սարքենք, որդի ունենանք։ Կանգնում եմ վրան, չի մտնում մեջը։ Ձիգ ա էլի, պինդ ա։ Ինչ նեղություն։ Տվեք օգնեմ։ Դուք էլ օգնեք մեծերին, ժողովուրդ ջան։ Այ ապես։ Նա իմ ձեռքերին պահի։ Կարող ես լողանաս։ Չէ, օճառ շամպուն չկա։ Ոնց լողանա։ Սառը ջրով։ Նստի, նստի, լավ չեմ անում։ Մի քիչ էլ։ Մի քիչ էլ լից։ Դու ինձ Կանաչը վերանա։ կգցես։ Ես քեզ չեմ լողացնի։ Արի ստեղ։ Դե Չէ, արի։ չէ, չէ, ցուրտ ա, Մերի ջան, եղանակին նայել ես։ Ասեք, պարոն Վանո, էլ ինչ Ինչ գործ ասենք։ կա անելու։ Չեմ պատրաստ եք, հա, գործ անել։ Հա, ասում եք ծառ պետք է ներկենք ինչ որ։ Եթե ներկենք։ Այս սպիտակը որ ներկում են տենց։ Հա, բայց գույն տված են, տենում եք։ Հա։ Կարմիրը, կապուտը, Հա, կանաչը։ Հիմա կարմիր գույնը գալի։ գնացինք։ Բոլորը դուք եք ներկել։ Էսի հա, ես եմ մշակել։ Սա այսպես խառնում ենք ու քսում ենք, Բայց գիտեք ինչի համար է էսի, որ Չէ։ քսում ենք։ որ կենդանիները չհելնեն ծառի վրա։ Չէ, հելնում են իրանք։ Ինչ։ Հելնում է։ Էլի Հելնում է, կենդանին հա։ հելնում է, էսի քսում ենք, որ բջիջները ձու չդնեն, չբնավորվեն, Հա, բան չանեն, վերքերը փակում ենք։ Էս հիմա վերք տենում եք, էս կդրել ենք, չէ՞, հա։ հա, Բլոճը որդը կարա մտնի այն արանքը, թույլ մասն է, հա։ ծառի։ Հա։ Շատը դրա համար, որ ինքը վնասվածները որ կարգավորվի ինքը, Հա։ չվնասվի, արևը Փակվի, չտման, էլի, չանի, փակվի ինքը, վերքը փակելու համար է շատ։ Տես տպտպացնում է։ Հա, դա հիմա էսի մաշուլ է, պիտի փոխեմ։ Ուրիշ ավել բերեմ, մի հատ հին ավելից։ Դե բերենք, փորձենք, բան անենք։ Սենց քսում եմ։ Դուք ծառ եք ներկում, որ մենք եկանք։ Չէ, ես ծառը է տեղափոխում։ Այս ծառը պիտի տեղափոխի։ Հետո կանցնեի անձրև է գալի, դրա համար կարող է այսօր անձրև գա, խանգար ինձ։ Այս Համար- ծառն եք ուզում տեղափոխեք։ Շատ մոտիկ են Հա, իրա։ Չէ, էսի ուրիշ ծառ է։ Էսի ակացիա է։ Ակացիա է, բարդի է, տարբեր դեկորատիվ ծառեր ունենք։ Այս ծառը արդեն ծաղկել է։ Հա, այս ակացիան ծաղկում է։ Լնոր սկսել է ծաղկել։ Սրա կարմիրը կա, սրա դեղինը կա ծառերի։ Էսի կարմիրն է, հինը նայ։ Լավ է, պարոն Հա, Վանո։ ընտիր է, ընտիր է, ապրեք։ Հալա չէ։ Մի խոսքով այս բոլոր ծառերը ձեր տնկածն են։ Մենակ իմը չէ, սա ովս, ով ստեղ աշխատում ենք, իր հետ մշակում ենք։ Այստեղ ձեր գործի տեղն է, թե տունն է։ Էսի գործի տեղն է։ Հա, ձեր գործի տեղն է։ Բայց էսի ջահել ծառ է։ Ոչինչ։ Իմաստ ունի իրան։ Հա, հա, ոչ ունի։ Ես նա ինչքան իրան վնասել ենք, չէ՞։ Ես նայ աշկերը։ Այս բարդին էս նուրբ է ինքը։ Սա էլ է բարդի։ Էդ էլ է բարդի։ Էսի սերեբրիստին է, էս էլ լեն տերևներից է բարդի։ Պարոն Վանո, ծառերը ներկեցինք, պրծանք, ասեք ինչ ենք Ապրեք։ անում։ Հիմա ծաղիկները, այս ծաղիկները տնկենք այնտեղ։ Ոնց որ ութոտնուկ լինի։ Հիմա ոնց պետք է։ Այսպես տեղադրի։ Այսպես, հա, Այո, որ ամբողջ արմատ արմատով տեղավորվի այսպես։ հողի մեջ լինի։ Այսպես։ Հիմա ծածկեք։ Լավ է։ Լավ է։ Ահա։ Էլի ոտերով կանենք Չէ, նրան։ չէ, չէ, ծաղիկ է այսի։ Էսի ծաղիկը ձեռով կարելի է մի քիչ ասենց տրորել։ Նուրբ արմատ։ Նոր արդեն ջուրը լցնենք արդեն։ Ինքը ինչ տեսակ ծաղիկ է։ Կարմիր սիրում ես լեն տերևներով, բոյովանում է, մեծանում է, սիրուն ծաղիկ է։ Դեկորատիվ ծաղիկ է։ Կարմիր գույնի սիրուն ծաղիկ է։ Ծառերը չեն խանգարի իրեն։ Չէ, ինքը միջև ծառերը էս բարձրությունը հայտնում, այս կմբով։ Իրա վրա ծաղիկ է լինում, թե սենց տերևներն ամենակ։ Տերևները մեծ անում, այս արանքից ինքը ծաղիկ է տալի, ինքը Հա։ հենում է սիրուն, մեծ, երկար։ Դե ինչ, այսօրվա առաջադրանքն էլ կատարեցինք։ Եթե դուք էլ եք ուզում, որ ձեր առաջադրանքները կատարենք, ապա գրեք մեկնաբանություն։ Հիշեցնեմ, որ մեր հաղորդաշարի գլխավոր հովանավորն է Fnet Telecom ընկերությունը, որը հասանելի է Մղչյան բնակավայրում։ Ձեզ հետ էր ինչպես միշտ Արևիկը, Մերին Մերին եւ Վահագնը։ Ապրեք։ Պատրաստ եք։ Այո, Հա։ այո, Հիշում եք, չէ՞ ձևերը։ հիշում ենք, չենք մոռացել։ Գնացինք։ Հայ լե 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 լե, հայ լե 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 լե, հայ լե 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 լե, հայ լե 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 լե։ Հեյ։